Մայիսի 25-ին հանրապետության բոլոր դպրոցներում հնչելու է վերջին զանգը, եւ այս առիթով Հայաստանի հանրապետության ոստիկանությունը շնորհավորում է բոլոր շրջանավարտներին, մանկավարժներին, ծնողներին։ Այդ օրը մայիսի 25-ին վերջին զանգին նվիրված միջոցառումների բնականոն ընթացքը ապահովելու, երեխաների երթևեկության անվտանգությունն ապահովելու նպատակով Հայաստանի հանրապետության ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հանձնարարականով եւ իրեն իսկ անմիջական հսկողությամբ հանրապետության ողջ տարածքում մայիսի 25-ից հունիսի 3-ի ընկած ժամանակաընթացքում կազմակերպելու է երթևեկության անվտանգության տասնորյակ զգուշացե՛ք երեխաներեն նշանաբանով։ Այս օրերին, հատկապես մայիսի 25-ին, դուք վաղը առավոտից կտեսնեք, որ ճանապարհային ոստիկանության բոլոր ուժերն ու միջոցները կենտրոնացված են լինելու դպրոցամերձ փողոցներում և ճանապարհների այնպիսի վտանգավոր հատվածներում, որտեղ հնարավոր էր լինեին տրանսպորտային միջոցների կուտակումներ, խցանումներ և այդպիսի դժբախտ պատահարներից, խցանումներից խուսափելու նպատակով հենց այդպիսի նպատակներով էլ կազմակերպվել է երթևեկության անվտանգության տասնորյակ։ Կոչ եմ անում բոլոր ծնողներին, հատկապես շրջանավարտների ծնողներին և հարազատներին այդ օրը ղեկը չանձնել անչափահաս երեխաներին, չգնալ իրենց իսկ հմաճույքներին, երեխաների համար այդ օրը ուրախալի օր է, տոն է, բոլորը ցանկանալու են մեքենաներ վարել, խնդրում եւ պահանջում եմ բոլոր ծնողներին այդ օրը ղեկը չանձնել անչափահաս երեխաներին, ավտոմոբիլով զվարճանալու փաստերը դու կտեսնեք, որ այդ օրը չեն վրիպելու ճանապարհային ոստիկանության տեսադաշտից, հատկապես ուշադիր ենք լինելու անչափահասների կողմից տրանսպորտային միջոցները վարելու փաստերին, ուշադիր ենք լինելու նաև տրանսպորտային միջոցների պատուաներից դուրս կախված երեխաներով վարելու այդպիսի փաստերին, և ոչ մի այդպիսի փաստ դուրս չի մնալու մեր տեսադաշտից, բոլորին տրվելու է համապատասխան պատասխան ճանապարհային ոստիկանության կողմից, և ձեռնարկվելու են բոլոր փաստերի հետ կապված օրենտրությամբ նախատեսված ամենախիստ միջոցները։ Կոչ եմ անում նաև երեխաներին այդ օրերին իրենք նույնպես պահպանեն ճանապարհային երթևեկության կանոնները, խնդրում և պահանջում եմ մեր բոլոր վարորդներից հատկապես այդ օրերին լինեն առավել զգոն, խուսափեն ավելորջ տապողականությունից, բոլոր դպրոցների մոտակայքով հատկապես անցնելուց լինեն առավել ուշադիր, և երեխաներ տեսնելուց պարտադիր կանգնեն և զիջեն երեխաներին։ Անչափահասների գործերով ստորաբաժանման կողմից արդեն սկսվել են շուրջ 10 օր է։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի տրված հանձնարարականի համաձայն, ուրեմն մենք անչափահասների գործերով ստորաբաժանման աշխատակիցները գնում են դպրոցներ, հանդիպում են դպրոցների տնօրենների հետ, մանկավարժների հետ, երեխաների հետ, շրջանավարտների հետ, որոնք նախազգուշացվում են հնարավոր խնդիրների մասին, կանխարգելիչ բնույթի աշխատանքներն իրականացում։ Այս աշխատանքները գտնվում են անմիջականորեն քրեական հետախուզության գլխավոր վարչության պետի հսկողության տակ, ամեն օր հանդիպում ենք դպրոցներում, հանդիպումներ են կայանում դպրոցներում, 3 հեռախոսագիր է իջեցվել նաև տեղերին, որպիսի զգուշացնեն տնօրենները ոգելից խմիչքների օգտագործման կապակցությամբ, ինչպես նաև հրագործական արտադրանքի օգտագործման կապակցությամբ, որպիսի արգելվեն շրջանավարտների կողմից նաև օգտագործումը, հանդիպում ենք նաև ծնողների հետ և իհարկե շրջանավարտների հետ, անձամբ ես ինքս նաև հանդիպում եմ ունենում ինչպես մարզերում, այնպես էլ Երևան քաղաքի դպրոցներում։ Այս աշխատանքները շատ ինտենսիվ են կազմակերպվում, և ընդհանրապես պետք է նշեմ, որ աջակցությունների գործերով ստորաբաժանումը ամեն տարի, անկախ նրանից, որ մենք անցյալ տարի չունեինք շրջանավարտներ, բայց մենք անցկացեցինք վերջին դաս միջոցառումը, որը վերաբերվում էր 9-րդ դասարանցիների ավարտական, որտեղ կային երեխաներ, որոնք որ անչափահասներ, որոնք որ պարտուսից հետո ուղղակի դպրոց արդեն չէին գնում, նրանց հետ կապված մենք նորից միջոցառումը անցենք անցրել։ Այս տարի առավել մեծ ուշադրություն է դարձվելու այս միջոցառման անցկացմանը, և ամբողջ մեր ստորաբաժանումը, ինչպես նաև ոստիկանության այլ ծառայությունները մասնակցելու են այս միջոցառման անցկացմանը։